Ստեփանակերտի Անտոնի Արսլան հայիտալական կրթահամալիրն է։ Գործնական պարապմունքին խոհարարական գործխմբի ուսանողները միանգամից 5 ուտեստ են պատրաստում։ Մեր լոկալ բնամթերքները թույլ են տալիս ստեղծել նոր պրակտիկ խոհանոց, որը կարող է նաև աշխարհում իջուչ է նաև իր տեղը ունենալ, ուսուցանում ենք հայկական եւ եվրոպական։ Հադրութի շրջանի Ակնախբյուր գյուղից տեղանված Մարատ Գրիգորյանը համոզված է, կարճ ժամանակից մասնագիտությամբ աշխատանք կունենա, ուզում է հրուշակա գործ դառնալ։ Գնալու եմ մի տեղ աշխատեմ, պարապչեմ մստի տանը, ես էլ եմ մասնագիտությունը, որ այդ խոհարարությունը ես սովորեմ։ Մանկապարտեզից եւ հիմնական դպրոցից բացի կրթահամալիրում նախնական մասնագիտական արհեստագործական 6 բաժին է գործում։ Արհեստի որակավորման փուլը տևում է 3 տարի։ Շրջանավարտներն ավագ դպրոցի ատեստատ եւ արհեստավորի որակավորում կստանան։ Ավտոտրանսպորտային միջոցների շահագործում եւ նորոգում, խոհարարական գործ, հրուշակագործություն, դրանք այսինքն մի ուղղություն է, սակայն ըստ կուրսերի տարբեր որակավորումներ են ստանում, կարի արտադրության տեխնոլոգիա եւ հայտագործություն։ Սկզբից տարբեր կարատեսակներ, հետո արդեն ավելի լուրջ առաջադրանքներ։ Հայիտալական կրթահամալիրում մասնագիտական կրթության հնարավորություն նաև ավակներն ունեն։ Լուսինեն տնտեսագետ է, բայց նորաձևության նկատմամբ սերը դեպի դիզայներական գործ է տանում։ Ակնկալիքներս շատ մեծ են, կարծում եմ, որ կկարողանամ հասնել նրան, որ իմ երևակայությունները կկարողանամ կյանքի կոչել։ Իտալացի վարպետների հետ փորձում ենք պատրաստել լավ մասնագետներ մեր ապագայի համար, նրա համար, որ հստակ ասենք, ամենալավ որակը մեզ մոտ է։ Գործնական պարապմունքներով կրթահամալիրը փորձում է ապահովել սեփական պահանջարկը։ Փայտագործները կահույք են պատրաստում կրթահամալիրի համար։ 17-ամյա Արսենը դասերից հետո արդեն աշխատում է մասնագիտությամբ։ Պատրաստում են մահճակալներ, պատրաստում են բազմոցներ, մեկ-մեկ պատրաստում են կահույք, որ պետք անում, ասենք, միջանցքի կամ զալի համար։ Հայիտալական կրթահամալիրը հիմնադրել են Արցախի կառավարությունն ու Քրիստոնյաները կարիքի մեջ հիմնադրամը։ Մասնագետների փորձի փոխանակման եւ նյութատեխնիկական ապահովման հարցերը հոգում են Իտալիայի գործընկերները։ Կանադրորեն մենք հնարավորություն ունենք հետագայում նաև միջի մասնագիտական եւ բարձրագույն ուսում տալու, բայց այս պահին երեք օղակների կրթական ծրագրեր ենք իրականացնում, այսպիսի կոմպլեքս հավաքական տարաբնույթ օղակների կրթական հաստատություն Արցախում դեռ չկա որևէ այլտեղ։ Հայիտալական կրթահամալիրը բացվել է 2021-ի հունիսին Ստեփանակերտի արհեստագործական ուսումնարանի հիմքի վրա։ Հիմնադիրները նպատակ ունեն առաջիկայում բարելավել շենքային պայմանները։ Նարեկ Սահակյան, Դավիթ Հակոբյան, Լուրեր, Արցախ։